Ասես քո շունիկի անունն ինչ է։ Բելկա։ Ինչ։ Բելկա։ Բելկա։ Ա, որ սպիտակ է, դրա համար Բելկա ես դրել։ Բա քո անունը։ Նարեկ։ Նարեկ, բա քանի տարեկան ես դու։ 5։ Օպրես, կարող ես լեզուով ասես 5։ Այ, հեռու գնա։ Հələ տանես ինձ ձեր կովիկին ցույց տաս։ Հələ արի գնանք ինձ ցույց տուր։ Օպա։ Բա ձեր գյուղի անունը գիտես։ Ау։ Անունն ի՞նչ է ձեր գյուղի։ Հələ ասա, այսքան սիրուն գյուղ ունեք։ Տեսեք, ժողովուրդ, Նարեկ ինչ սիրուն գյուղում է ապրում։ Տեսեք, Նարեկ ջան, դու որտեղից։ Հա, այս գյուղի անունը տենց էլ է։ Տենց էլ է, նոր ա փոխվել բարեկամով։ Հա։ Ես Սոնան եմ, ապրում եմ Բարեկամավան գյուղում, իմ երեխաների և ամուսնուս հետ։ Շատ շնորհակալ եմ Passion Mission-ի գործակալությունից, որ մեզ կով ա տրամադրել։ Մենք էլ շատ ուրախ ենք, դրանց էլ շատ շնորհակալ։ Ունեցած եք կով։ Հա։ Այսինքն գիտեք եկամուտները, էլի հա, արդեն։ Ունեցած ենք։ Իսկ առհասարակ գյուղում ապրելով գոհ եք անասնապահությունից։ Հա, դժգոհ չեմ։ Շատ լավ, կարելի է կովին տեսնենք։ Անպայման։ Մեր Passion Mission-ի հետևորդները տեսնեն, գումար են հավաքել, ինչ կով են առել։ Այս Էս էլ կովն ա, որի համար շատ, շատ շնորհակալ ենք։ Վազելով գնում։ Այս էլ կովն ա։ Passion Mission մեր շատ սիրելի հետևորդներին, կազմակերպիչներին շատ շնորհակալություն այս ընտանիքին նվիրելու։ Աստծո օրհնությունը։ Շատ շնորհակալ եմ, շատ։